grejë robe ambionist zezentimo transgender kim. Բայց խնդրում եմ, ինձ ընդունեք որպես հավաքական կերպար։ Հանդիսանալով հայ տրանսգենդեր անձանց համայնքի անդամ եւ իրավունքի կողմ իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ, ես իմ մեջ ամփոփում եմ խոշտանգված, բռնաբարված, առևանգված, ֆիզիկական բռնության ենթարկված, այրված, ողջակիզված, դանակահարված, մահապորցի ենթարկված, սպանված, խարանի ու խտրականության ենթարկված, գործազուրկ, աղքատ ու բարոյապես լքված հայ տրանսգենդերի կերպարը։ Տարիներ շարունակ տրանսգենդեր անձիկ պարբերաբար ենթարկվում են հասարակության կողմից, տրանսաֆոբ անձանց կողմից, ենթարկվում են խարանի, խտրականության, ատելության խոսքի, ծաղրանքի։ Նույնը ես եմ ենթարկվել տարիներ առաջ, թե դպրոցական ժամանակահատվածում, թե բուհական ժամանակահատվածում, թե հասարակության կողմից։ Այդ խտրականությունը զգալով իմ մաշկի վրա, մենք որոշեցինք, որ պետք է հիմնենք այնպիսի կազմակերպություն, որը հենց կզբաղվի տրանսգենդեր անձանց սպեցիֆիկ խնդիրներով։ Այս հասարակությունը տրանսգենդեր անձանց սարքել է, դարձրել է գիշերային կյանքով ապրող մարդիկ։ Հասարակությունը տրանսգենդեր անձանց այն մարդիկ է դարձել, որ տրանսգենդերները գլուխը կախում են հասարակության այդ շատ մարդկանց մոտ, որպեսզի իրենց չճանաչեն, որպեսզի իրենց խտրականության չենթարկեն։ Անկեղծ եմ ասում, երբ որ մենք փողոցով մի օր քայլենք, ինչ որ մեկ այլ տրանսգենդերի հետ, հա, դուք հետևից մեզ հետևեք, կտեսնեք, թե արձագանքները ինչքան վատն են, ինչքան կարծրացած են։ Երբ որ ես աշխատում եի, հա, տեքստի վրա, ասեցի, ես լավ պատկերացնում եմ ինչա լինելու սրանից հետո, գուցե սա իմ վերջի ելույթը լինի։ Լավ է, կարի ապրել եք, մի հատ հարց եմ տալ։ Դուք իրոք եկեղեցական եք, այսինքն հայ առաքելական եկեղեցու։ Եկեղեցական եմ։ Եկեղեցական։ Այո, անունը Ստեր Ղազար, ազգանունս էլ Պետրոսյան։ Շատ ուրախ եմ, ես էլ Ալեն Սիմոնյանն եմ, ազգային ժողովի նախագահն եմ։ Յուրավանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոգևոր հովիվն եմ։ Շատ ուրախ եմ։ Հիմա ասեք, լսում եմ ձեզ, ինչ խնդիր կա։ Ուրեմն, օրեր առաջ մենք տեսանք, որ սրբապիղ մարդիկ հասել են արդեն խորհրդարանի ամբիոնին եւ Եվրոպայից թխած ճառեր, որ հեչ չի համապատասխանում այս կողմը, ուրեմն մեր հայաստանյան իրականությանը, այստեղից արտասանեցին, եւ սրա ամբողջ ծրագրային նպատակը մեր ժողովրդին ապականելը եւ ամեն տեսակ պղծության վարժեցնելն ու պղծելն է։ Երկու պահանջ ունենք այսօր, մեկը, որ օժնության կարգ կկատարենք հենց այն դահլիճում, հենց այն ամբիոնի մոտ, որտեղից հնչեց այդ սյանարժան խոսակցություն, եւ երկրորդը, որ սոդոմականությունը հանցագործություն է, ոչ թե դրա քարոզը, այլ սոդոմականությունը, ԼԳԲՏ-ն հանցագործություն է, եւ անպայման պիտի պատժվի քրեական օրենսգրքով, եւ նվազագույնը 4 տարի ազատազրկման, մի ժպտացեք, խնդրեմ։ Մարդիկ ինձ մեղադրում են, որ ես ռոպագանդա եմ արել։ Որն է ռոպագանդա։ Երբ որ բարձանում եմ, ազգային ժողովի ամբիոնից ներկայացնում եմ, որ ոստիկանությունը մեր գործերը պատշաճ չի քննում, դատարաններում մեր գործերը պատշաճ չեն քննվում, որ մենք ունենք 283 դեպքից ավելին, երբ որ մեկ ամսվա ընթացքում մեկ տրանսգենդերի կոկորդ են կտրում, իսկ մեկի բնակարանը այրում են եւ իրան հասցնում են միջև հիվանդանոց, միջև մահի աստիճան, սա է Հայաստանի դեմքը, սա է այն ամեն ինչ, ինչ որ կա Հայաստանում։ Այս ամեն ինչը պետք է բարձրաձայնվեր, որպեսզի մարդիկ իմանային տրանսգենդեր անձիկ ովքեր են։ Հայ հասարակությունը տրանսգենդեր անձանց մասին ունի կարծրացած եւ այլ մոտեցումներ։ Եթե տրանսգենդեր մարդ ես, ուրեմն սեքս աշխատող ես, եթե տրանսգենդեր անձ ես, ուրեմն դու այլասերված ես, բայց այդպիսի բան չկա։ Իմ համար շատ վտանգավոր էտապ էր, հա, ծայրահեղ վտանգավոր էտապեր, բացահայտ լայվերի միջոցով, տեսաուղերձների միջոցով սպառնում էին, որ ինձ կամ իմ նմաններին որտեղ տեսնեն, սպանելու են կամ ծեծելու են կամ, չգիտեմ, բռնության են ենթարկելու։ Մի քանի անձիկ ինձ զանգահարել են, սպառնացել են,
ինձ նամակներ են ուղարկել, որ պետքա քեզ այրենք, որ քեզ պետքա մորթենք եւ նմանատիպ այլ բաներ։ Ես անկեղծ ասած շատ վախեցած այդ ընթացքում եւ ինձ կորցրել էին։ Ոստիկանությունը եւ ազգային անվտանգությունը լավագույնս կատարել է իր գործը, որովհետեւ ինձ զանգահարում էին ոստիկանությունից եւ անընդհատ հարցնում են, ես ինչպես եմ։ Ինձ ցուցումներ էին տալիս, որ դուրը չբացեք անծանոթ մարդկանց առաջ, խնդրում ենք փողոց դուրս գալուց անպայման մեզ տեղյակ պահել։ Ինձ ասում էին, որ յուրաքանչյուր երեկո ոստիկանության հերթապա բաժնի պետը կզանգահարի, որպեսզի հարցնի օրվա ընթացքը։ Գիշերային հերթապահներ կային, որտեղ էլի զանգահարում էին, որպեսությունն էին հարցնում։ Դուք ուրիշ նպատակով եք ծեղեկել ամոթը, պետք է աստվածաշունչը եւ այս ամենը օգտագործել։ Դա ընդունակ է ուրիշ նպատակով։ Ես ինքս տրանսգենդեր կին եմ, բայց ես ունեմ քրիստոն, ես քրիստոնյա եմ, ես հավատում եմ Աստծո գոյությանը, ես հաճախակի եկեղեցում գնում եմ, մոմ եմ վառում, դա չի հակասում նրան։ Բոլոր մարդիկ էլ կարող են մեղք գործել, բոլոր մարդիկ, եթե դու մեղավոր չես, քար առաջինն ինքդ նետիր։ Երբևիցե իմ քրիստոնեության գաղափարախոսությունը թույլ չի տալիս, ինչ որ մեկին ասեմ պետք է այրել, պետք է վտարել, պետք է սպանել, պետք է այդ մարդուն վերացնել։ Ես իսկական քրիստոնյա մարդը պետք է սիրի դիմացինին, սիրի այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Իմ գաղափարախոսությունը սերն է։ Մրվում է այսպես ամբանի համար, վեր եմ կացել եւ ես եկել եմ։ Հետերոսեքսուալներին խա այդքան հետաքրքրում։ Երկու տղա կամ երկու աղջիկ իրենց անկողնում ինչ են անում։ Հակառակը ԼԳԲՏ անձանց չի հետաքրքրում տղայով աղջիկը ինչ են անում անկողնում։ Դա իրանց անկողիննա։ Երբևիցե ոչ մեկս մեր անկողինը չենք բերել։ Ես իմ անկողինը չեմ տարել հաստրել ազգային ժողով պատմել, թե ոնց էր եւ այլն։ Ես ընդհանրապես խոսում եմ բուն խնդիրներից։ Այլասերվազներին վտարելու կողմնակիցն եմ, բռնության կողմնակից չեմ, բայց այլասերվազներին վտարելու Հայաստանից եմ։ Տրանսգենդերությունը կամ նույնասեռականությունը հիվանդություն չէ, վաղուց դա դուրս է եկել միջազգային բժշկական հիվանդությունների դասակարգից, հա։ Մարդը զգում է խորը վիրավորանք։ Հայ հասարակությունը չի պատկերացնում, որ կարող է իր մեկ մեկնաբանությունը ամբողջական տակնու վրա անի տրանսգենդեր մարդու հոգեբանությունը։ Մենք ունենք շատ խնդիրներ Հայաստանում։ Տրանսգենդեր մարդը հորմոնաթերապիա է անցնում, սրափողության վիրահատություններ են կատարում։ Այս ամեն ինչը դառնալու հետ կապ չունի։ Մարդը մի օր չծնվեց ու ասեց՝ «Վա, ես դառնում եմ»։ Կամ ընթացքում ոչ մի բան չեղավ, որ ինքը դառավ։ Ես մանկապարտեզի ժամանակից եմ հասկացել, որ ինձ դուր է գալի հակառակ սեռի հագուստը։ Եվ ես հայելու մեջ, երբ որ նայում եմ ինձ, ու շատ տրանսգենդեր են այդպես մտածում, տրանսգենդեր անձիկ են այդպես մտածում, որ կանգնում է հայելու դեմ, հասկանում է, չէ, այն մարմինը չի, որ իմ հոգին դրա մեջ է։ Իմ հոգին ամբողջությամբ տարբերվում է այն մարմնից, ես այս մարմնի հետ չեմ կարող համակերպվել։ Ինձ պետք է ես հորմոններ խմեմ, ինձ պետք է ես նմանվեմ, այն ինչ որ իմ հոգեբանությունն է։ Ինչ են ուզում տրանսգենդերները։ Տրանսգենդեր անձիկ ուզում են Հայաստանի Հանրապետության սրափողության օրինակից համապատասխան բժիշկներ, էնդոկրինոլոգներ հորմոնաթերապիայի, համապատասխան դեղեր, շուկայում, դեղերի շուկայում ահավոր խայտառակ իրավիճակ է։ Հորմոն, որպես այդպեսին հորմոններ չկա, հակաբեղնավորիչներ են։ Հորմոնների գները հասել են սանդղակից բարձր։ Տրանսգենդեր անձիկ ուզում են պաշտպանված լինեն Հայաստանի Հանրապետությունում եւ ունենան աշխատանք։ Շատ տրանսգենդեր անձիկ այսօր չեն կարողանում աշխատանքի տեղավորել եւ ունեն այդ խնդիրը։ Այսինքն ցանկացած տեղ արգելափակված է տրանսգենդեր անձանց համար։ Եվ ինչու ոչ, երբ որ տրանսգենդեր անձիկ գուցե եւ իր ընկերու հետ ձեռքի բռնած քաղաքով մանգան։ Եթե մեկին դրանով վնաս չեն տալիս, ասում են, որ երեխաների դեմ պրոպագանդա, երեխաների այնպես է կանոն, որ մեր երեխաները տեսնում են, սովորում են։ Մենք ապրում ենք 21-րդ դարում եւ գոյությունը ինտերնետային դաշտ։ Երբ որ բացում ես Google-ը եւ poisk ես տալի այն ինչ որ ուզում ես, կոդեն բերում ա դրա հազարապատիկները։ Այնպես որ ձեռ-ձեռը բռնած
կամ իմ ազգային ժողովի ամբիոնից չի, որ պետք է երեխան սովորի։ Ես չեմ հանդուրժելու ցանկացած ոտնձգություն տրանսգենդեր անձանց նկատմամբ կամ իմ նկատմամբ։ Ես մնալու եմ Հայաստանում, իմ նման ակտիվիստը պետք է մնա Հայաստանում։ Ես այստեղ շատ բան ունեմ փոխելու, կփոխեմ։ Ես չեմ ուզում փախնեմ այստեղից։ Ես պետք է այստեղ մնամ եւ պայքարեմ մեր իրավունքների ազատության եւ ժողովրդավարության կառուցման մեծ գործում։